Հալաբալանիցա, Հոպլա Շոուիցա, բարև ձեզ, չտեսնված սիրելի պստիկներ, մեծիկներ, սկսում ենք մեր ամանորի հաղորդումը եւ ողջունում ենք բոլորիդ մեր Հոպլա Թիրի տախտակամածի բի տոնական ողջույններ բոլորիդ, շատ սիրելի պստիկներ ու մեծիկներ, անկեղծ ասած, մենք կարծում էինք, որ նոր տարին տոնում են միայն մեզ մոտ, այսինքն երկիր մոլորակում, իսկ ուրիշ տեղեր չեն տոնում, դե որտեղից նրանք իմանան նոր տարին ինչ է, բարձրաց լավ էլ իմանում են, սիրելի պստիկներ, մեծիկներ, ամենուր Երկում կարելի է ասել կատարյալ խենթանոց է, գժանոց, ժորդի լեզվով ասած բոլորը նոր տարին տոնում, ամենտեղ հրավառություն է, այնքան են տարբեր կարգի հրավառություն խփել տիեզերք, սիրելի պստիկներ, մեծիկներ, որ մենք ստիպված էինք մեր Հոպլա Թիռը շատ զգուշությամբ քշել այդ հրթիռների արանքով, թե չէ մեկ էլ տեսար, որևէ հրավառության հրթիռ եկավ կապավ մեր Հոպլա Թիռին ու տվեց, ինչպես ժողովուրդն է ասում, հենանիցեց, հետո տոնականորով որտեղից դզող փչող վարպետ գտնենք այս հսկայական տիեզերքում, սիրելի պստիկներ, մեծիկներ, պատկերացնում եք, բայց վերադառնամ մեզ, երկիր մոլորակ, ժամանակավոր մտովի իհարկե, թե չէ մենք տիեզերքում ենք, ինչպես գիտեք, սիրելի պստիկներ, մեծիկներ, մեր ժողովուրդը, հայ ժողովուրդը իհարկե այնքան իմաստություն ունի հազարամյակներ ապրելով, որ նոր տարին, այսինքն տարին չսկսի ձմռանկեսից, երբ բնությունը քնած է, ինքներդ եք հասկանում, պարզապես քանի որ բոլորը նշում են, դե մենք էլ այսպես ասենք, նշում ենք, որ մեզ հանկարծ աչքով չտան, չասեն, ես ովքեր են, ինչու՞ ես այդ միասին չեն ուրախանում, թու, թող իրենց ասածը լինի, մենք էլ ենք նոր տարի տոնում, իհարկե բոլորի հետ տոնում ենք ձմռանկեսին նոր տարի ենք տոնում, տարին չգիտես ինչու սկսվում է ձմռանկեսից, բայց նորից եմ ասում, դա գեղեցիկ սովորություն է, հին սովորություն է, ուրեմն թող լինի, իսկ քանի որ սա ուրախ ծրագիր է, եվ մենք պատրաստում ենք ձեզ ուրախացնել, ուրեմն այստեղ կանչենք մեր ամենաուրախ հերոսներին, ինքներդ գիտեք ում մասին է խոսքը, Մոխի եւ Դմբլդոխին, նրանք կամաց-կամաց սկսում են տարին ամփոփել, սիրելի պստիկներ, մեծիկներ, եւ ինձ անձամբ, ինձ Քրիստոսը շատ հետաքրքիր է, թե ինչ նվեր են խնդրել ձմեռ պապիկից, շատ եմ ուզում իմանալ, կարծում եմ դուք նույնպես, չէ, իհարկե, բա թող գան այստեղ, եւ մենք հենց իրենցից իմանանք, թե ինչ են ուզել, Մոխ եւ Դմբլդոխ, եկեք այստեղ, հրամանատարական խցիկը ձեզ եմ տրամադրում, եւ խոստովանեք բոլորի մոտ, թե ինչ նվերներ եք ուզել ձմեր պապիկից, ինձ էլ է հետաքրքիր, եւ մեր հերոստատիտովին նույնպես, բա համեցեք շուտ, արեք, ժամանակ չկա, Հոպլա, բարև Մոխ, բարև Դմբլդուխ, տոնը չնորավոր, շնորհակալություն Մոխ, քոնն էլ, թող լավ տարի լինի, Արգասաբեր, բեղմնավոր, հոպ, ինչ, բեխավոր, Դմբլդուխ, ոնց կարող է տարին լինել բեխավոր, բեխավոր կարող է լինել ձմեր պապին, եւ ոչ միայն բեխավոր, այլ նաեւ մորուքավոր, ինչպես Քրիստոսը, բայց ավելի երկար մորուքով, բայց տարին բեխավոր ոնց կարող է լինել, այ մոխ, հանգստացիր, ես ասացի բեղմնավոր, ոչ թե բեղավոր, Բայց ասա, դու չես ես զարմացա, Դմբլդուխ, իսկ դու ձմեր պապիկից ինչ ես ուզելու, դե առայժմ չեմ որոշել, դեռ չես որոշել, բայց շտապիր, ժամանակ չկա, մինչև որոշես, ձմեր պապին բոլոր նվերները կբաժանի, կպրծնի, մի քիչ արագ մտածի, Դմբլդուխ, մոխ, անընդհատ մտածում եմ, բայց կենտրոնանալ չեմ կարողանում, իսկ դու ինչ ես ուզելու, Մոխ? Ես ձմեր պապիկից ուզելու եմ Ferrari. Ferrari? Իտալական? Բայց չէ, չինական, իհարկե իտալական, Ferrari. Ճիշտ լսեցի, ուրեմն? Այո, Ferrari, կարմիր գույնի. Եվ ով ասաց, որ ձմեր պապիկը քեզ նման թանկանոց նվեր պիտի անի, հա? Հենց ինքն էլ ասաց ձմեր պապին. Ձմեր պապը? Հայերի բահո, հարևանի պապը չի, ձմեր պապիկն է, ես իրեն նամակ գրեցի, Դմբլդուխ, խնդրեցի Ferrari, ինքն էլ զանգեց ինձ, ասաց, հարգելի Մոխ, Մոխ ջան, դու իմ սիրած հերուստատեսային կերպարն ես, մեծ հաճույքով կկատարեմ քո խնդրանքը եւ քո ուզած Ferrari-ն նոր տարվա գիշերը կլինի տնածառի տակ։ Բա հենց այդպես էլ ասաց։ Իհարկե, հիմա սպասում եմ ժամը 12-ը խփի,
Ferrari-ս ստանեմ։ Պաստորը, դու ձմեր պապիկի սիրած հեռուստատեսային կերպարն ես, հա? Հայ հարկ է բաբոց, ձմեր պապիկի ուշկը գնում է իմ համար։ Իսկ նա չասաց ուրիշ սիրելի հեռուստատեսային կերպարներ չունի։ Ասաց։ Հա, ինչ ասաց։ Ասաց, չէ, չունեմ, դու միակ իմ սիրելի հեռուստատեսային կերպարն ես։ Պաստորեն այդպես։ Հա, պաստորեն հինց այդպես։ Լավ, ձմեր պապիկին էլ իմացանք։ Հիմա կարող է գնես այդ մարդու այդ կրիվ անես, դմբլդող, ինչ թե ինձ ավելի է համակրում։ Ճաշակի հարց է, ձմեր պապիկը լավ բարձր ճաշակ ունի։ Հա, դե իր իրավունքն է։ Բա կուզեի իմանալ միայն, թե ոնց կարմիր Ferrari-ն տեղավորվելու է մեր տոնածառի տակ։ Շատ հիշտ, ասեմ։ Ասա տեսնեմ։ Դմբլդող, այդքան քեզ մի կոտորի, Ferrari խաղալիք է, տուփի մեջ դրած, հսկեցեր։ Այդ դեպքում իսկապես ծառի տակ տեղ կանի։ Դե շուտ ասեր, որ խաղալիք մեքենա ես ուզել ձմեր պապից։ Դեր մտածեցիր ձմեր պապիկը իսկական մեքենա է ինձ նվիրելու, հա՞։ Սիրտը տեղ ընկավ հիմա, դմբլդող։ Սիրտս տեղ ընկավ։ Բայց ես գիտեի, որ անհանգիստ ես։ Դե չէ, ես բոլոր դեպքերում քեզ համար ուրախ եմ, մող։ Լավ է, որ քեզ նման նվեր է տալու ձմեր պապը։ Պապը, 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 բա։ Բա, կարևոր մարդկանց հետ մտերմություն անել է պետք, սովորի է, դմբլդող, սովորի։ Մող, իսկ կտաս ես էլ մի քիչ խաղամ այդ կարմիր Ferrari-ով։ Ոչ։ Չես տա։ Ոչ, ասացի, ոչ։ Մող, բայց մենք ընկերներ ենք։ Այ հենց դրա համար էլ չեմ տա։ Չհասկացա, մող։ Ուրեմն ես նայեմ, թե դու ոնց ես մենակ-մենակ խաղում, հա՞։ Դա է ընկերությունը, հա՞։ Ոչ, դա չի։ Բա ո՞րն է դեպքում, մող։ Ընկերությունն է, որ ես ձմեր պապիկին հատուկ խնդրել եմ, որ քեզ համար էլ խաղալիք Tesla մեքենա բերի։ Բա խաղալիք Tesla էլեկտրական։ Իհարկե։ Լուրջ ես ասում, մող։ Իհարկե։ Եվ ինչ ասաց ձմեր պապին ինձ մեքենա նվիրելու կապակցությամբ։ Կապակցությամբ։ Ասաց հարգելի մող, դե եթե դու ես ասում, որ դմբլդոխին մեքենա նվիրեմ, ուրեմն դմբլդոխին էլ կնվիրեմ, թող քո ասածը լինի, դա էլ է լավ արտիստ, բավական։ Այդպես ասաց։ Այո, իհարկե։ Հիմա հասկացար, ինչու իմ մեքենան քեզ չեմ տա, դմբլդող, որովհետև դու էլ քոնն ես ունենալու։ Չէի ուզում քեզ նախորոք ասել, բայց քանի որ խոսք բացեցիր, ստիպված խոստովանեցի, ձմեր պապիկին չասես, որ գիտես։ Մող, ինչի անալի ընկեր ես դու, իսկական, ազնիվ, նվիրված, ամշախնդիր ընկեր։ Բա ճիշտ է, ձմեր պապիկին ծախսի տակ գցեցի, բայց լավ արեցի, հանուն ընկերության ես ամեն ինչի պատրաստ եմ, դմբլդող։ Ապրես, իմ սիրելի մող։ Չարժի, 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 արժի, արժի, արժի։ Ինչ լավ ընկերներ են մողն ու դմբլդողը, չէ՞, սիրելի պստիկներ, մեծիկներ, բա իսկական ընկերները այդպիսին կլինեն։ Լավ, եկեք չխախտենք մեր հաղորդման ավանդույթը և մոխի ու դմբլդոխի ելույթից հետո ցուցադրենք մուլտֆիլմ, չէ՞։ Իսկ այ մուլտֆիլմից հետո, արդեն խախտելով ավանդույթը, նորից կվերադառնանք տաղավար հրամանատարական խցիկ և նորից խոսքը գտանք մոխին ու դմբլդոխին։ Բա լավ ենք մտածել, չէ՞։ Իհարկե։ Դե պատրաստենք մուլտֆիլմ, սիրելի պստիկներ, մեծիկներ, թեթև երաշտական գեղեցիկ մուլտֆիլմ, բայց քանի որ մեր հաղորդումը տոնական է, այսինքն ամանորի դրամատրությամբ ենք դուրս եկել, եթե սիրելի պստիկներ, մեծիկներ, առաջարկում եմ մի էսթետիկ համարձակ բան անել, օղաբլիթիկի փոխարեն օգտագործել տոնածառի խաղալիքիկ։ Ինչու եմ ասում խաղալիքիկ, որովհետև փոքր է, սիրելի պստիկներ, մեծիկներ, տեսնենք ինչ կստացվի, պիտի որ մի լավ բան ստացվի, ահա այսպես։
Խաղալիքս հետեղում ենք եզրական բաճակի մեջ, հետո նրա վրայից լցնում ենք, չէ, վերջում, հիմա լցնում ենք մուլտափոշին, այսպես, եվ լցնում ենք մուլտահյուղը, տեսնենք ինչ կստացվի, հանկարծ հոտ չի պայթի, չէ, լավ է, ստացում է հոպլա, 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 Պամ-պամ-պամ-պամ-պամ, նորից ու նորից բոլորիս շնորհավորում եմ սիրելի պստիկներ, մեծիկներ, քանզի տոն է, ամանոր, բոլորիս տոնն է, ես ոչ մեկիս չեմ առանցնացնում, մենք բոլորս հայերս, այսինքն աշխարհասփյուռ հայերս, անկախ նրանից, թե մեզից ով որտեղ է գտնվում, միևնույն է, շարունակում ենք մնալ մի ընտանիքի անդամներ, մենք բոլորս քույրեր եւ եղբայրներ ենք եւ միշտ պիտի լինենք միաբան, հատկապես հիմա, սիրելի պստիկներ ու հատկապես մեծիկներ, կարծում եմ ինձ հասկացաք, բոլորիս տոնն է, ինչպես արդեն ասացի, չեմ ուզում որևէ մեկին առանձնացնել։ Եվ սակայն, սիրելի պստիկներ, մեծիկներ, այնուամենայնիվ կա մարդկանց մի խումբ, որոնց չեմ կարող չանդրադառնալ եւ որոնց նոր տարին հատուկ չեմ կարող չշնորհավորել, դրանք մեր զինվորականներն են, սիրելի պստիկներ, մեծիկներ, բոլոր նրանք, ովքեր հիմա կանգնած են մեր դժվարին սահմաններին, սիրելի պստիկներ, մեծիկներ, շարքայինից մինչև ամենաբարձրաստիճան սպաները, ինչպես նաեւ բոլոր նրանք, սիրելի պստիկներ, մեծիկներ, ովքեր արդեն մեզ հետ չեն, բայց տոնում են այս նույն տոնը վերևից, նայում են մեզ, տեսնում են մենք ինչ ենք անում, ինչ ենք խոսում, բա նրանք միշտ ուշադիր մեզ հետևում են, բոլորի տոնը շնորհավոր, եւ այստեղ, եւ այնտեղ, եւ ամենուր, սիրելի հայեր, թող լավ տարի լինի, թող իսկապես լավ տարի լինի, բոլորիս համար, իսկ դա կախված է մեզնից, այ ոնց անենք, այնպես էլ կլինի, երբեք չկասկածենք, դե իսկ հիմա սիրելի պստիկներ, մեծիկներ, ինչպես արդեն ասացի, խախտելով մեր հաղորդման ավանդույթը, նորից այստեղ եմ ուզում կանչել մոխին եւ դմբլդոխին, թող չծուլանան, հետո ինչ որ տոն է, թող եւս մեկ անգամ ելույթ ունենան, չէ՞, հաստատ հոգեպահուստ ասելիք կունենան, ես նրանց լավ գիտեմ, նրանց հոգին լավի մաստով խորն է, բա սիրելի, շատ սիրելի մոխ եւ դմբլդոխ, նեղություն կրեք եւս մեկ անգամ եկեք այստեղ, հրավարատար Քրիստ Քեռին հրամայում է, այդպես, մոխ եւ դմբլդոխ երկրորդ անգամ,
Հոպլա. Մոխ, ի՞նչ նվիրական ցանկություն ունես, որը կուզեիր, որ կատարվի այս գիշեր, հա? Դե, արդեն ասացի, Դամբլդոր, նվիրական ցանկությունս այն է, որ ձմեր պապիկն ինձ Ferrari նվիրի, բե, կարմիր. Այո, կարմիր. Մոխ, չեմ ասում նվերական ցանկություն, ասում եմ նվիրական. Հայ, նույն բանը չի։ Ոչ, մոխ, նույն բանը չի։ Հո, այսինքն ձմեր պապիկին մի ցանկություն էլ կարող եմ ասել, հա, չգիտեի, շատ լավ է ապրես, որ ասացիր, Դամբլդոր, դե ուրեմն ձմեր պապիկից մի հատ էլ մեքենա կուզեմ, երկրորդ նվերական ցանկությունս կիրականացնեմ։ Մոխ, համեստությունը գեղեցկացնում է մարդուն, լսել ես երբևէ? Սրանից ավելելուր գեղեցկանամ, Դամբլդոր, մի հատ ինձ նայի, որքան պետք է գեղեցիկ եմ, չէ՞։ Մի խոսքով նվիրական ցանկություն չունես։ Չէ, ինչու ունեմ, եւ արդեն հայտնել եմ դա Ձյունանուշիկին։ Ձյունանուշիկին? Իսկ նրան որտեղ տեսար? Երազումս տեսա։ Ահա, եւ ինչ ցանկություն հայտնեցիր նրան, որ կատարի։ Մինոպե, բայց քեզ ինչ, ինչու պետի քեզ ասեմ, դա իմ նվիրական, նվերակ, մի խոսքով իմ ցանկությունն է։ Մոխ, բայց ես կողնկերն եմ։ Հետո ինչ։ Մոխ, ընկերները սովորաբար միմյանց վստահում են իրենց գաղտնիքները։ Հետո ինչ։ Վայ, հաստատ ուզում ես իմանաս, հա։ Հա, ասա տեսնեմ Ձյունանուշիկին ինչ ես ասել։ Լավ ասեմ, եթե դքան ուզում ես։ Ուզում եմ, ասա, խնդրում եմ, մոխ։ Լավ դի, Դամբլդոր, լսի, Ձյունանուշիկին ասացի, հարգարժան Ձյունանուշ քույրիկ, իմ ամենամեծ նվիրական ցանկությունն է, որ ես ու Դամբլդորը ամբողջ կյանքում մնանք մտերիմ ու լավ ընկերներ, բա։ Հաստատ։ Իհարկե։ Հենց այդպես էլ ասել ես։ Այո, հենց այդպես էլ ասել եմ։ Ինչ հրաշալի ցանկություն է, մոխ, ուզվեցի։ Իսկ նա ինչ ասաց։ Իսկ նա ծիծաղեց ու ասաց, իզուր ես նման ցանկություն հայտնում, ուրիշ բան ուզի։ Ոնց, մի րոպե, Ձյունանուշը ցանկությանդ վրա ծիծաղեց և ասաց, ուրիշ բան ուզեի։ Հա, հենց այդպես էլ ասաց։ Հեչ չէի սպասում իրենից, կարծում են Ձյունանուշը խելամիտ, հավասարակշռված, լուրջ աղջիկ է, ի վերջո ձմեր պապիկի թոռնուհին է։ Բայց նա ճիշտ է ասում, Դամբլդոր։ Ոնց է ճիշտ է ասում, մոխ, ոնց է, ուրեմն նա ծիծաղում է քո ազնիվ ցանկության վրա, ու դու ասում ես, ճիշտ է ասում։ Հա, պաստորին իզուր տեղը ցանկություն կորցրեցի, մեկ էլ հաջորդ տարի մի բան խնդրելու հնարավորություն լինի, բա մի ամբողջ տարի կորցրեցի։ Մոխ, Ձյունանուշի հետ խոսքներդ մեկ է կարել, հա, բան չեմ հասկանում։ Իսկ ինչ կա չհասկանալու, Դամբլդոր, նա իրավացի է, ես ու դու այնքան լավ նվիրված ու հարազատ ընկերներ ենք, որ մեր ընկերությանը ոչինչ չի սպառում, հասկացար, մենք միշտ կլինենք միասին, էլ ինչու պիտի դրա վերաբերյալ ցանկություն պահենք։ Հա, այդ իմաստով։ Բա պաստորին իզուր ցանկություն փչացրեցի, ուզեցի այն ինչ արդեն ունեմ, բա։ Հիմա հասկանում եմ, մոխ։ Կարելի էր փոխարեն ուրիշ բան ուզել, չէ, Դամբլդոր։ Օրինակ։ Օրինակ, լավ հեծանիվ։ Հա, իսկապես, հերթով կնստենք ու կքրշենք, չէ, մոխ։ Մի րոպե, բայց ինչու հերթով։ Դե որովհետև մոտիկ ու լավ ընկերներ ենք։ Հետո ինչ, հեծանիվը իմն է, չմոռանաս։ Բայց չէ, որ մենք մոտիկ, ազնիվ ընկերներ ենք։ Հասկացակ, մոտիկ, ազնիվ ընկեր, հետո ինչ, հեծանիվը առանձին երևույթ է։ Մոխ… Հա ինչ, իմն է հեծանիվը։ Մոխ, բայց չէ, որ Ձյունանուշիկն ասել է, որ… Շատ բան է ասել, հեծանիվը իմն է, իմն է, թե Ձյունանուշիկինն է, ինչ ես կարծում։ Ախր դա Ձյունանուշիկն է։ Հասկացանք, նախճիկ է, հեծանիվի շատ է հասկանում, հեծանիվը իմն է ու վերջ։ Մոխ, կնեղանամ։ Ինչու, գնա մի հեծանիվ էլ ինքդ ուզի Ձյունանուշիկից, ձևերը չգիտես։ Դե ես մի տեսակ ամաչում եմ, մոխ։ Եա,
հույսը դիմ հեծանիմն է, հա, պաստորին։ Բայց չէ, որ մենք ընկերներ ենք մող։ Ամաչում ես մի քշի։ Հա։ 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 Չեմ խոսում հետդ։ Այ հետ շատ լավ եմ ել խոսի, հեծանիմս էլ մի ուզի։ Շնորհավոր նոր տարիդ։ Շնորհավոր նոր տարին։ Նորից կրվեցին։ Ինչ ասես, այդքան հաշտ լավ մտերիմ ընկերներն նորից կրվեցին։ Չեմ հասկանում ինչից է։ Հասկանում եմ, երևի նրանից է, որ դեռ կոչումներ չունես, երի պստիկներ մեծիկներ, երևի թե բարեխոսեն, որ նրանց ժողովրդականի կոչում տան միանգամից, շրջանցելով վաստակավորը, թող միանգամից ժողովրդականի կոչում տան, որ հանգստանան, չէ, ժողովրդական էլ չէ, միջազգային չէ, համաշխարհայինի կոչում թող տան, մողի եւ դմբլդոխի եւ այլևս չեն կրվի, չէ, չնայած իր աշխավորված չի, բայց դե մեկ էլ տեսար այդ հնարանքը աշխատեց, երի պստիկներ մեծիկներ, բայց քանի որ մեր եթերում մողի և դմբլդոխից բացի մեկն էլ կա, ավելի ճիշտ 4 հոգի, կան քրիստոսը, քրիստոպար քրիստոսը, ի պարոն քրիստոսը միաժամանակ, լավ կլինի որ նրանք էլ մի բան ասեն, ասմունք են պարեն, չէ, պարել չէ, ասմունք են, այ լավ է, քրիստոսը չես ուզում ասմունք են, հայորքը ուզում եմ, շատ եմ ուզում, իսկ ինչ ես ուզում արտասանել քրիստոսերի, անկեղծ ասած, քանի որ իսկան շատ մարդ է հավաքվել հերուստաէկրանների առաջ եւ դիտում է 5-րդ ալիքս երի պստիկներ մեծիկներ, ես որոշեցի արտասանել Ուիլյամ Շեքսպիրի Համլետի մենախոսությունը լինել, թե բայց քրիստոսերի իմ անոր տարի է, ամանոր է, ինչ Համլետ, ինչ Շեքսպիր, ավելի լավ է մի ուրախ թե բան արտասանի, թե չէ Համլետ այնքան է նույն մենախոսությունը արտասանել աշխարհի տարբեր բեմերից, որ երևի ինքն էլ է հոգնել դրանից քրիստոսերի, չնայած այո, ընդունում եմ Համլետը շատ է ներկայացրել իր մենախոսությունը լինել թե չլինել աշխարհի տարբեր բեմերից եւ այդպես էլ չի հասկացել մինչեւ հիմա լինել թե չլինել եւ կարծում եմ ոչ մեկն էլ չի կարող ասել այնուամենայնիվ լինել թե չլինել այդ իմաստով այո իսկապես երևի մի քիչ ավելի թեթև բան արտասանեմ բայց ինչ քրիստոսերի ասեմ արտասանիր քո ամենասիրած բանաստեղծություններից մեկը դու գիտես դա որն է օ հիշեցի Էդվարդ Միլիտոնյանի ձմեռը բա շատ եմ սիրում այդ բանաստեղծությունը սիրելի պստիկներ մեծիկներ բա այնպես որ հիմա դուք տրամադրվեք իսկ ես արտասանեմ հոպլա ջերմակ ձիերը ջերմակ երկնքով բերում են կարկը լցված ձյուներով Եվ կարապանը մորուքը եղյամ, կանչում է զվարդ, դե իչեք ձյուներ, հասանք Երևան։ Եվ կարապանը քշում է արագ ճերմակ ձիերին, երկնքով ճերմակ, ապա կանչում է ձայնով իր ուժեղ, դե իչեք ձյուներ, հասել ենք դսեղ։ Եվ կարապանը տանում է դարձյալ ճերմակ ձիերին, երկնքով արձակ, պատրաստ եք տոմսը, հասանք ապարան, Քիչ հետո պիտի իջնենք քաջարան եւ ցած են իջնում ձյուները թեթև ծաղկաձոր օձուն գորիս ու տաթև ինչ հարսանիք է ինչ ձյան հարսանիք գյուղերում աշնակ լոր ու սասունիք ու ղողանջում է զանգակը կարքի ու զնգզնգում են երգերը բքի ձիերն են վարգում խրխնջում ազատ այստեղ բոլորն են իրար հարազատ Եվ կարապանն է կանչում անսասան, դե իչեք ձյուներ, իչեք Հայաստան։ Ծածկեք շղարշով դաշտ, անտար ու լեր, թող ամենուրեք տարածվի ձմեր։ Ինչ լավներ չէ սիրելի պստիկներ մեծիկներ, հիանալի բանաստեղծություն է, շնորհակալություն մայեստրո Էդվարդ Միլիտոնյանին նման գեղեցիկ բանաստեղծություն գրելու համար եւ ընդհանրապես բոլոր նրանք, ովքեր մանուկների համար են գրում, թող շատ ու շատ լավ լինեն այս տարի, եկող տարի եւ ոչ միայն, ընդհանրապես թող շատ լավ լինեն։ Դե իսկ մենք սիրելի պստիկներ մեծիկներ եւս մեկ մուլտֆիլմ ենք դիտելու նկարահանված մայեստրո Ռոբերտ Ամիրխանյանի Դինգ Դոնգ հայտնի ու շատ գեղեցիկ երգի հիման վրա։ Շնորհակալություն մայեստրո Ռոբերտ Ամիրխանյանի, շնորհակալություն մայեստրո Տիգրան Արաքելյանին մուլտֆիլմը նկարելու համար, ինչպես նաեւ Շնորհակալություն մայեստրո Լիլիթ Մանարյանին գեղեցիկ նկարներ անելու համար։ Շնորհակալություն ձեզ մայեստրոներ, դե իսկ ես հիմա ինչպես միշտ պատրաստ եմ մուլտֆիլմը դրա համար, մենք ինչ ենք անում, վերցնենք եզրական բաժակը եւ նրա մեջ բացառության կարգով, քանի որ տոնական է,
մեր եթերը զետեղում ենք տոնացարի խաղալիկը, ահա այսպես, խաղալիկի կավանի ճիշտ, հետո վրայից լսնում ենք, գուրի սորով հոտ այսպես ուժեղ չա, ինչև է, ահա, եմ մրած ավելացնենք, մուլտա պոշին, Տոնական ամանորի Հոպլա Շոուն ավարտվեց, սիրելի պստիկներ ու մեծիկներ, ամենալավ բարեմաղթանքները ձեր, ամենալավ մեր բարեմաղթանքները ձեզ, ի սրտե ցանկանում ենք, որ բոլորդ լավ լինեք եկող տարում, սիրելի պստիկներ ու մեծիկներ, թող այս տարին լավ տարի լինի բոլոր հայերի համար, անկախ նրանից, թե նրանք որ մոլորակի, որ ծայրամասում են ապրում, եւ թող լավ լինի մեր չտեսնված երկիրը, մեր հայքը, բոլոր հայերի հայրենիքը, սիրելի պստիկներ ու մեծիկներ, դե իսկ մենք էլ այսինքն ես մոխնու դմբլդոխը, շարունակենք մեր դժվարի, բայց շնորհակալ տիեզերական առաքելությունը, եւ նորից ծլանանք տիեզերքի խորխորատներով դեպի անհայտ տեղեր գտնելու մեր նախնիների մոլորակը և մեր ջերմակին ողջույնները հաղորդելու մեր հայոց աստվածներին։ Մենք այդ մոլորակը ոնց են լինի, երբ են լինի, ինչ գնով են լինի գտնելու ենք, չէ, բա ոնց, չիրիկ, հոպլա։ Լսի, սա հիմա նոր տարի է։ Իհարկե, դա ինչ հարց է մող։ Այդ դեպքում որն է հին տարին։ Պարս չի, հին տարին այն տարին է, որն արդեն անցել ու ավարտվել է։ Հը, իսկ որն է հին նոր տարին դեասը։ Դե դա էլ այն է, երբ նոր տարին արդեն անցած է լինում, բայց տոնում են որպես նոր տարի, հին նոր տարի։ Դու քո ասածից բան հասկացար, դմբլդող, ոնց կարող է հինը լինել նոր, կամ էլ նորը լինել հին։ Մող, այդպես են թունված, այդպես են ասում, հին նոր տարի։ Մի խոսքով հին ու նույն իրար են խառնել, ու պիտի ես խառնաշփոթի համար պատասխան տա, հա, հոյտի չի, չէ։ Մող, մի նվնվա, նոր տարին է մոտենում, պիտի բոլորս ուրախանանք։ Հա, ուրախանամ, բա ոնց, հին տարուն, է, չէ, նոր տարուն, չէ, նոր հին տարու, նոր
տարում, կամ էլ հին նոր տարու նոր հին տարում, կամ էլ հնի ու նորի արանքում նոր հին տարու հին նոր տարու նոր հին տարու հին տարու նոր տարու հին տարու գլուխս պտտվեց մող ոչինչ հին նոր տարում կանցնի Արաբալալիցա Հոպլա շոուիցա Մստիկներ մեջիկ